հերթական լցակարը, տեսեք ինչ ակուրատնի արել եմ, մոտեցնեմ, որ լավ երևա։ Առհասարակ ասել եմ, ես սիրում եմ թելը ճիշտ երանգը ընտրեմ, այս երկու կողմը ես եմ արել։ Ուրեմն տվել են սկզբում նորաթուխ դերձակի, այսենց տարբերակով արել են։ Ես չքանդեցի սա, դե եթե մարդը համաձայնվել ասենց հագնի, ոչինչ, բայց այս երկու կողքերը արդեն ես եմ արել։ Տեսեք, բացարձակ բան էլ չի երևում։ Խնդրում եմ գնահատեք, այս երկու հատը արդեն ես իմ ձևով կանեմ, երկու հատ էլ կա։ Սիրում եմ, որ աշխատանքը շատ կոկիկ ա լինում, միշտ ասել եմ ու կասեմ, եթե մարդը դրա համար վճարում ա, ուրեմն պետք ա տանի հաճույքով հագնի։ Ահա, տեսեք, սա իմ արած լցակարն ա։ Բացարձակ ոչ մի բան չի երևում։ Ճիշտ թելի ընտրություն և կարերը տալիս եմ կտորի գործվածքի ուղղությամբ։ Մի քիչ նկարչական ջիղ պետք ա լինի մարդու մեջ, որ կարողանա այսպես սիրուն կոկիկ անի գործը։ Չասեք գլուխը գովում ա, ես ասել եմ, որ Աստծո տված շնորհք ա։ Ես անգամ աշխատանքն անելիս անընդհատ գոհանում եմ իմ արարչից, որ ինձ այսենց անսահմանափակ տվել ա շնորհք, որ ես կարողանամ աշխատանքս անեմ գովելի։ Փառք Հիսուսիս, փառք իմ Տեր Հիսուս Քրիստոսին, փառք իմ արարչին, Հորը, Որդուն և Սուրբ Հոգուն։ Շնորհակալ եմ, որ ինձ այսենց շնորհք ա տվել։